Դերասան հումորիստ Պոնչը Տարոն Իսպիրյանը բավականին ակտիվ է սոցիալական իրաճերում, որտեղ հիմնականում կիսվում է աշխատանքային բնույթի հումորային կոնտենտով։ Հետևորդների հետ անմիջական շփումը պահպանելու նպատակով նա հաճախ է նաև նրանց հետ հարցու-պատասխաններ կազմակերպում և հերթական անգամ կազմակերպված հարցու-պատասխաններից մեկի ժամանակ էլ բավականին զվարճալի հարց է ստացել, այսպես կոչված ամուսնության հետաքրքիր առաջարկ, որինի պատասխան հումորային արձագանք է տվել։ Կամուսնանաս հետս։ Թող մի քիչ մտածեմ, էլի Արման ջան։ Ու կամուսնանալու։ Ձեր հարցի մեջ կա նաև պատ։ Այ օրինակ դուք գիտեք արդյոք երկիրը պատտվում է դեպի ձախ թե դեպի աջ։ Ես քո լակոտ եմ։ Հի։ Ձախ։ Աշկերտ մի ուրիշ աշխարհը։ Մերշի։ Ոնց նիհարեմ։ Պոնչի ուր ես։ Պոնչի։ Յա։ Եյ Պոնչի գեռնո ուր ես, գեռնո Երևան։ Յո, յո։ Հոպա, ստեն։ Հոպա։ Հիմա քայլում ենք զուտ, որովհետև արևա։ Սուգուբը տաքա։ Ես լավ տաքա, այսպես չեմ կարող տենամ աշկից մեջ անգ։ Չկա։ Ակնո։ Քորացա ես, քորացա։ Գնանք Porsche։ Հետ կորանաս ակնոսները դուր։ Գնանք Porsche-ի։ Գնանք Porsche-ի որ ամսինի համերգին պատրաստ լինենք։ Պատրաստ լինենք, հա։ Այո։ Մեզ Porsche պետք է, ինչ անենք, եկի ասենք Ամերիկա որ Porsche։ Shit, կաստե։ Shit, yeah. Oh shit. Oh shit. Oh shit. Oh shit. Next Curica. Chipi Delna. Ուրիշ ինչ ես անում գնաց այ ես լոս անջելոսում մնալու մեր տեղերն է նոր արտնացել ենք ու ես տեսքով պատրաստվում եմ գրավել հոլիվուդը ես նոտաստեմ որ գրավել ենք իր ես դու տեր քնել բա են մարդիկ կան է, որ ասում են ես հայկական կինոներ չեմ նայում։ Ասում ես բայց ինչ ես նայում, ասում ես Ֆելինի։ Այդն մարդիկ են, որ ասում են հաց պանիր ձմերուկ, այն որ կռանթի ջուրը երածնում նորախմում, այն որ ինտերնետով արագ սամելոտի չեքին առնում, այն որ տունը հին բրայգրի վեցել ունի երաշտական, բայց այդ պլաստինկը քիչ չունի, այն որ ամառները բասանոշկայա հագնում, են որ իրա տատու հետ աղջիով է խոսում, են որ զոհքանչին անունով է դիմում, Սոֆիկ, են որ իրա երկու կոմի տատն ու պապն էլ կան, են որ 8-րդ դասարանից դուրս է գալի գնում դառնում է Պովեր, են որ քրոջ ուզողի հետ ահավոր շուտ մոտիկանում է, որ աներձակի հետ նույն տեղն են աշխատում, են որ Ֆրանսիա հորքուր ունի։ Երբ որ կլինեք Կոլիզեում, ուրեմն ստեղ սենց շարժում կա, չէ, որ սենց են անում ու գլադիատորները սպանային իրար, ստեղ որ հնդիկներ են մոտենում ջուր ծախող, ասում են ջուրը 3 եվրո, սենց է կանում, ծավը տանեմ, քաղաքում այսքան պրոպկակը, բայց մեկի տակ շահում չկա, այ ձեր ցավը տանեմ։ Շե, ճանջի թևերը կտրում ես խլանում ա։ Ասում ես թռի չի թռնում։ Ու դու տափակ, տափակ, հումորներ ես միշտ անում։ Ծմա ես մի ամս։ Ախպեր ես կես կգամ տաքսով կվերցնեմ, կգնանք Կոմիտաս։ Հա ինչ անենք որ արթիկում ես։ Սուր ջան, դե քուրդ արդեն մեծ ա էլի ախպեր, փսակվելու վախտն ա։ Բայց չմտածես, եթե մարդմուր չլնի, ես մի հատ կոյնա կվերցեմ պապայի մամայի հետ կգանք Ձեյրան։ Գագ ջան, ես քեզ կլնեմ դոնոր ախպեր, մարդիկ մի պոշկով են ապրում։ Դե ես զանգում եմ Սկորի։ Արա Գագ ջան, առաջի գիշերը տայսից դևես բանանում։ Ախպեր, Գագո, նա նորմալ տղավարի արա։ Ա, Գագո, լենքո։ Ախպեր, կան լենքո, ես մա ցույց տամ։ Լենքո, Սուսո ջան, հիվա կա ցավը տան։ Ախպեր, բայց ինչ ես ուզում ձեռներդ գեղտուտես, ես կթույնեմ զոքանչիտ։
Ընկեր, հա ի՞նչ անենք, որ տեր հայրը չի եկել։ Մեր տատին է եղել։ Ես կանցկացնեմ արարողությունը։ Ամեն, ալելույա, ալելույա, ալելույա։ Հասկացա, հասնող ընկեր եմ, բայց ու անասուն չեմ, արա։ Ոնց թե արի դաշնամուրը հանենք 16-րդ հարկ։ Հա, 15։ Հա, լավ եկա։ Ես քեզ որպես ընկեր խորհուրդ տամ, ուրեմն գնում ես Շիրակի 1A հասցե, Ռեզոն խանութ սրա։ Ինչ ասես կա, ծերևիզոր, խառաձեռնիկ, այն աման չամանի համար լվացող դուշ, բան, պիլեսոս, բան։ Ու ասմա ես մի ամսակի հետ կապված, այդ Ռեզոն խանութում լավ զեղչեր են։ Ընես որ ես քեզ որպես ընկեր խորհուրդ եմ տալի, գնա շուտ մի բան վերցնես ապերս։ Հաջողություն։ Երեք մեկը հուլ ու դալա հարի, վենի գանը սավալարի, հունի սուբի լարը բարի, ջուգինի բել մել գեջ, ում բլանգլը, ում դրպնդլը հայի։ Ոլը է ասմ բր հնդլը հայը, հոյ աշեգի, ո հելա բերի գուրան բին դանդալ, համբլը հնդլը սինգլը հո։ Վե ագլա բնա դում բրան բտա, հուն լայա գայ ու բանի գտա բլանգլա դամբլա, այ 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 ա Բաց տատուտ աչքերը, որ գիշերը տարանք մորգ, բաց տատուտ աչքերը, որ գիշերը տարանք մորգ, մորգ արա, բայց, որ գիշերը տարանք ձոր, չէ, որ գիշերը տարանք Շոպինգի ուշ տարանքարա։ Սիրելի ընկերներ, սեպտեմբերի 15-ին տեղի ունեցա Women's Club-ի առաջին համերգը Լոս Անջելեսում։ Ձեզ դուր եկավ մեր համերգը։ Մեր հաջորդ համերգներն են սեպտեմբերի 17-ին, 22-ին և 24-ին Pasadena-ի AGBU Art Center-ում։ Սպասում ենք բոլորին։ Մերսի շատ։ Ողջույն սիրելի ընկերներ, ինչպես տեղյակ եք, մենք գտնվում ենք Լոս Անջելեսում, բայց շատ շուտով լինելու ենք Հայաստանում և կմիանանք մեր Արցախից եկած քույրերին և եղբայրներին օգնելու գործին։ Մենք ողջունում ենք մեր բոլոր կոլեգաներին, ովքեր արդեն անցել են աշխատանքի, բոլոր արտիստներին։ Եվ այո, մենք պետք է շարունակենք աշխատել, շարունակենք արարել, որպեսզի առաջ գնանք և ավելի ուժեղանանք։ Սիրելի արցախցիներ, պենդ կացիկ, մենք ձեր կողքին ենք։ Да,
Վերանա յետը, վերան դմելիք վեր, բրավումա, ուրյան կոշտնականչում, ուրյան ձերքին տակին, կիր, հրաման, օրենք, տեստեն գիրողին, կտակ գիրիլա տամ։ Ղարաբաղին անա շատ պեներա գիրիլ տամ, ըտրանց կողքին էլ գիրիլա տամ, ասըմ, աբալեք, հուվեր, Ղարաբաղի։